Gyumrin norits unenale ayn amena inch unetsele. Patakan che vor veratsnund paratona, vori sherjanaknerum mot 30 yerkner masnaktsets ayn paratonin unetsan 2400 masnagisner yev duk unetsak tser luman aytel. Երաժշտ կատարողների ամենամյա վերածնունդ մրցույթ փառատոնից Գյումրու երաժշտական դպրոցների սաները մասնակից 30 երկրների շարքում իրենց պատվավոր տեղն են զբաղեցրել, նվաճել են դիպլոմներ, արժանացել պատվոգրերի։ Նրանք ևս մասնակցեցին այս հաշվետու համերգին։ Թվով 69 աշակերտի քաղաքապետ Սամվել Պալասանյանը հանձնեց ԱՊՀ մշակութային մայրաքաղաքի խորհրդանի շուշանվեր։ Ուզում եմ որպեսզի իմ շնորհակալությունը հայտնեմ այն ուսուցիչներին, այն երաժշտական դպրոցների տնօրեններին, որոնք կարողացան այդպիսի սաներ տալ։ Պատվոգիր, դրամական մրցանակ և Գյումրի գիրք ստացավ նաև երաժշտական դպրոցների 28 մանկավար։ Չնայած մեծ ձեռքբերումներին երաժշտական դպրոցներում դեռ շատ անելիքներ կան, նշեց Գյումրու քաղաքապետ Սամվել Պալասանյանը։ Ըստ նրա, հնարավորության սահմաններում փորձում են օգտակար լինել։ Աշխատավարձների հետ կապված խնդիր կա, ուշացումներ։ Հիմա ոնց որ թե ամեն ամիս նույն օրը իհարկե եթե դոտացիան ստանում ենք անպատասխան, մինչև հիմա ստացել ենք, որևէ խնդիր չի եղել, վճարվում են։ Կան դիմում են միջոցառումների հետ կապված։ Տեսեք, փողային անսամբլը տեղավորված էր ուրեմն ինչ-որ երաժշտական դպրոցում, որը ընդամենը սենյակի մեջ տեղափոխել ենք ուրիշ տեղ։ Հիմա նոր ուակ ենք ստեղծում։ Ժողովրդական որոշ գործիքներ քիչ են ձգում սաներին, աշակերտների թիվը սակավ է, սրան պետք է ուշադրություն դարձնել, ասում է դուդուկահար Տիգրան Այվազյանը։ Ժողովրդական գործիքները ավելի շատ պրոպագանդվի, իհարկե դուդուկը արդեն իր ուրույն տեղը ունի մեր ժողովրդական գործիքների մեջ զարգացածությամբ, նաև թար, քյամանչը կան, սակայն դեռ քիչ են։ Որտեղ պրոբլեմ չկա, բոլոր տեղերը պրոբլեմներ կան, բայց փորձենք ուղղակի հարցել։ Դպրոցը կարող է խնդիր ունենալ մասնագիտական կադրերի, որը ունենք։ Դպրոցը կարող է չունենա աշակերտական կոնտինգենտ, այսինքն մագարտակ չունենա, ծնողները չբերեն, բերում են կա։ Երաշտական գործիքներով ոչ մի դպրոց էլ տես բան չկա, որ ասենք ապահովի։ Ինչո՞, եթե քանոնը մենք պետք է տանք, եթե դաշնամուրը մեզ է, մենք պետք է չտանք։ Իդեպ, Ցայք հեռուստաընկերության, Պրոֆ Պրոդակշնի և Ռադիո Հայ Գյումրի ռադիոկայանի համատեղ իրականացրած լեգենդներն իրականում նախագծի շրջանակներում ձեռք բերված երկու քանոնը տրամադրվել է Գյումրու թիվ 3 և թիվ 7 երաժշտական դպրոցներին։ Նազելի Էլբակյան, Արթուր Մարգարյան, Ազդարար։